Ողջույն սիրելիներս, օրվա կարևոր ժամերն են ապրիլի 16-ի համար։ Հարգելի խոհեր, ձեզ համար բարենպաստ ժամն է 15:00-ից մինչև 16:00-ն, և կարող եք կրել որևէ բան շագանակագույն երանգով։ Հարգելի ցուլեր, ձեզ համար բարենպաստ ժամն է ժամը 17:00-ից մինչև 18:30-ն, և իհարկե կարող եք կրել սպիտակ երանգը։ Հարգելի եկվորյակներ, ժամը 12-ից մինչև 14:30 կարևոր առաջադրանքները պլանավորելու համար շատ բարենպաստ ժամանակ է, և իհարկե կարող եք գրել մանուշակագույն երանգը։ Հարգելի խեցգետիններ, որոշ ժամանակ է, ինչ ձեզ անհանգստացնում է միայնության զգացումը, և ունենք որևիցե մի բան, որ պայքարում եք և զգում եք, որ ոչ ոք ձեզ չի օգնում, բայց լավ նայեք ձեր կողքերը, ձեր ընկերները և ձեր ընտանիքը ձեզ շատ կօգնեն։ Ձեզ համար ոչ բարենպաստ ժամ կա, ոչ բարենպաստ երանգ, կարող եք ինչ ցանկանում եք գրել։ Հարգելի առյուծներ, ժամը 16:15-ից մինչև 18:00 կարող եք զբաղվել ցանկացած անհետաձգելի գործերով, և իհարկե կարող եք գրել կանաչ երանգը։ Հարգելի կույսեր, պլանավորեք որևէ կարևոր բան առավոտյան ժամը 11-ից մինչև 12:30-ն, և իհարկե կրեք կարմիր երանգը։ Հարգելի կշերքներ, ժամը 16:00-ից մինչև 17:30 կարող եք պլանավորել ցանկացած հանդիպում և առաջադրանք, և իհարկե խուսափեք սպիտակ երանգից։ Հարգելի կարիչներ, ձեզ համար բարենպաստ ժամն է 13-ից մինչև 14-ը ընկած ժամանակահատվածը, և իհարկե կարող եք կրել շագանակագույն երանգը, եթե ուզում եք հաջողություն ունենալ։ Հարգելի աղեղնավորներ, քանի որ լուսինը ջրհոսում է, դուք ասես տրամադրություն չունեք ոչ ոքի հետ և շփվելու և ծանոթանալու համար։ Դուրս եկեք, շփվեք, հանդիպեք ձեր ընկերներին։ Ձեզ համար կարևոր ժամանակ և երանգ գոյություն չունի այսօր։ Հարգելի այդեղջյուրներ, ձեզ համար կարևոր և բարենպաստ ժամն է 11-ից մինչև 12-ը առավոտյան, և իհարկե կարող եք գրել մոխրագույն երանգը։ Հարգելի ջրհոսներ, ձեզ համար բարենպաստ ժամն է 10-ից մինչև 11-ը առավոտյան, և իհարկե կարող եք գրել շագանակագույն երանգը։ Հարգելի ձկներ, լավագույն արդյունքի համար սահմանափակեք կարևոր աշխատանքը առավոտյան 7-ից մինչև 8:15, և կարող եք գրել նարնջագույն երանգը։ Այսքանը սիրելին ես, ձեզ մաղթում եմ հաճելի օր։